Ադրբեջանի նախագահը 4-օրյա պատերազմը հրահրեց լուծելու համար իր ներքին խնդիրները, կարծում է բանաստեղծուհի Մարինե Պետրոսյանը։ Նրա խոսքով Ադրբեջանում նավթի պաշարները սպառվում են, հետևաբար պետք է նոր պատերազմ ակնկալել։ Ալիևը, եթե այս մի քանի տարում, չգիտեմ քանի տարում, չեմ կարող ասել, բայց առաջիկա մի քանի ապագա ինքը Հայաստանի չհարցակվի, չգրավի, այսինքն իր հարցը չլուծի, ինքը էլ արդեն այդը չի կարողանա, այսինքն այս մի քանի տարին կենաց մահու հարց ա մեզ համար։ Մեր խնդիրը ուժեղանալն,